Հայաստան, Ադրբեջան սահմանազատման կամ դեմիլիտացիայի գործընթաց։ Գործընթաց թե իմիտացիա, եթե իմիտացիա ինչ նպատակով, ում շահերից ելնող, իմիտացիա ուր տանող եւ ընդհանրապես ավելի լայն համատեքստում, ինչ ձևով անդրադարձող Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին կամ դրանց ստեղծման հնարավորություններին, որպեսզի դրանք հիմական բանակցությունների կամ շփումների ձևով, բայց դրանց անվանել արդեն գործակցային շատ դժվար է իրականում։ Հիմա փորձելու ենք այս ամեն ինչը միասին հասկանալ, բայց առաջինը, որ կարաչարկեմ, բաժանենք երկու հարցությունների. ինքը գործընթացը կամ ընդհանրապես դեմիլիտացիա, դեմարկացիա, սահմանազատում, սահմանագծում ասվածը առանցին վերցրած իր համատեքստում, իր ներբություններով եւ ավելի լայն ու մեծ խնդիր միջավայր, օրակարգեր, այդ օրակարգերի ներքո էս ամենը, որին կարծում եմ առանցին անդրադարձ կունենանք։ Բայց սկսենք երևի առանձնացված հենց իր գործընթացից։ Առաջինը, բնականաբար երկու երկրների միջև անխուսափելիորեն, եթե մենք խոսում ենք հեռանկարում նորմալ բնականոն հարաբերությունների մասին, այո, պետք է լինի դեմիլիտացիայի գործընթաց, գործընթացը պիտի հասնի ավարտին, սահմանազատումը, սահմանագծումը պիտի կյանքի կոչվեն, որպիսի հնարավորինս զերծ մնան հետագայում տարաբնույթ հարցերից, հարցադրումներից, լարվածության օջախներից եւ այլն։ Համաշխարհային ընդունված պրակտիկա հարևան երկրների միջև գոյություն ունեցող, ի դեպ, համաշխարհային ընդունված պրակտիկա, երբ որ արտարացիոն օգտագործում ենք, միանգամից պետք է հաշվի առնենք, որ կան մոդելային կարգավորիչներ, մոդելային կարգավորիչների բավականին լուրջ փաթեթ ունի նույն Եվրոպայի Անվտանգության և Համագործակցության կազմակերպությունը, մեր շատ հայտնի ԵԱՀԿ-ն, ունեն եվրոպական երկրները, ունի աշխարհի պրակտիկան ավելի լայն, միևնույն ժամանակ, երբ խոսում ենք դեմիլիտացիայի գործընթացի մասին, պետք է հասկանանք շատ պարզ կարևոր հանգամանք. Սա պիտի իր տակ ունենա հիմք։ Հիմք իդեմս այն փաստի, որ երկրները փոխադարձաբար ճանաչում են տարածքային ամբողջականություն ինչ-ինչ նորմերով միմյանց, և պատրաստ են իրականացնել այդ դեմարկացիա կոչվածը հիմքում ունենալով կոնկրետ քարտեզներ, որը երկուսի կողմից արդեն որևէ կերպ շահարկման առարկա չի, տարաձայնությունների առարկա չի եւ այլն։ Ինչ ունենք մենք Հայաստանի եւ Ադրբեջանի պարագայում։ Տեսեք, երբ որ մենք անդրադառնալու կլինենք ավելի լայն համատեքստին, մենք հաստատ կանդրադառնանք նաև այս ամենը Ղարաբաղյան հիմնախնդրի համատեքստում, բայց հիմա, քանի որ լոկալ դիտարկում ենք դեմիլիտացիայի գործընթացը, փորձենք հասկանալ հենց այդ գործընթացի ներկությունները։ Հայաստանի Հանրապետության կողմից պաշտոնապես ամենաբարձր մակարդակով հայտարարվում է, որ Հայաստանը իր կողմից ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նշվել է թիվը 86,000 քառակուսի կիլոմետր եւ այլը, նշվել, որ եղել են Բրյուսելում բանակցությունների տարբեր էտապներ եւ այդ էտապների ժամանակ կա փոխմբռնում, որ պիտի հենվեն խորհրդայնության վերջին քարտեզների վրա, բայց այս ամենի վերաբերյալ Ադրբեջանը բարձրաձայն չի հայտարարում եւ հայկական կողմը անընդհատ տարբեր առիթներով, միջազգային հանդիպումներով, միջազգային կառույցների ներքո բարձրաստիճան պաշտոնյաների ելույթներով անդրադառնալով սրան արցանագրում է, որ Ադրբեջանը սա չի անում, Ադրբեջանը հստակ չի արտահայտվում, որ առաջին Հայաստանի Հանրապետության տարածքը ճանաչում է 29,800 քառակուսի կիլոմետր, որ պատրաստ է հենվել խորհրդային վերջին քարտեզների վրա, Ադրբեջանը սրա մասին չի բարձրաձայնում, հետևաբար տորպեդահարում է գործընթացը։ Այստեղից միանգամից առաջանում շատ բնական հարց։ Եթե Ադրբեջանը դա չի անում, ինչի շուրջը տեղի ունենալու սահմանազատման գործընթացը։ Ինչ հիմքի վրա է տեղի ունենալու սահմանազատման գործընթացը։ Կողմերի յուրաքանչյուրի ցանկությունների, թե կային հիմքը, որի շուրջ հավաքված, հնարավոր է այդ գործընթացը կյանքի կոչել։ Այստեղ պետք է հիշենք մի քանի հիմնական հանգամանք։ Առաջին, դեմիլիտացիայի գործընթացի մասին եւ դրա համար հատուկ հանձնաժողով ստեղծելու հետ կապված պայմանավորվածությունները տեղի ունեցան ռուսական միջնորդությամբ եւ ստեղծվեց այդ հանձնաժողով կոչվածը, որը սկզբի համար նախատեսում էր, որ երեք կողմերից Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան փող վարչապետերի մակարդակով կան պատասխանատուները, հանձնաժողովները,
որոնք են հենց համանախագահներ, որպես կունենան փող վարչապետերին։ Ուրեմն սրա մասին խոսակցությունը պայմանավորվածությունը ձեռք բերվեց, որից հետո մենք ականատես եղանք նրա, որ Շառլ Միշելի ներքում ընթացող բանակցային գործընթացներում բավականին սուր ակազդեության ներքո միջնորդական առաքելությունների Եվրոպական Միությունը իր հերթին, իր օրակարգի մեջ նույնպես դեմիլիտացիա ասվածը մցրեց։ Մենք սրա ականատեսը եղանք, այսինքն հանձնաժողովները ստեղծվեցին եւ այդ միացյալ աշխատանքը ստեղծվեց ռուսական միջնորդությամբ, Եվրոպական Միությունը փորձեց ինքն էլ այս թեմայի մեջ որոշ իմաստով մտնել եւ արցանագրեց, որ դա իր օրակարգի մաս է, եւ այս ընթացքում եղել է վերջինը, ընդհանրապես անմիջականորեն վերջի օրերին 3 ուրեմն այդ համատեղ հանձնաժողով կոչվածի 5-րդ նիստը հայ-ադրբեջանական սահմանին։ Այս նիստը ուներ յուրահատկություն։ Յուրահատկությունը կարանում էր նրանում, որ փաստացի հանդիպումը չուներ օֆիցիալ ամրագրված միջնորդ։ Հիմա փորձենք սա էլ հասկանալ։ Ուրեմն գործընթաց միջնորդությամբ ստեղծված։ Գործընթաց մյուս կողմի միջնորդական առաքելության կողմից իր հավակնությունները ցույց տված, որ նույնպես ցանկանում է մասնակցել գործընթացին, պահում է իր օրակարգում, արդյունքում հանդիպում առանց միջնորդների։ Նորից կրկնեմ, այն որ երկրներին բնականոն հարաբերություններ զարգացնելու համար է դեմիլիտացիան, ապա նաև դեմարկացիան անհրաժեշտ է, կասկած չկա։ Այն որ այդ ուղղությամբ պիտի աշխատանք տարվի, կասկած չկա։ Բայց սակայն չափորոշիչների հետ կապված կան լուրջ հարցեր, նշեցինք, խոսքը վերաբերվում է հինքին, թե տարածք, թե քարտեզներ, փաստացի մենք էստեղ ոչ մի պարզություն չունենք առնվազն։ Երկրորդ, արդյոք հայ-ադրբեջանական երկխոսությունը հասել է այն մակարդակին, որ հնարավոր է առանց միջնորդների արդյունք գրանցել, և արդյոք այս հանդիպումը արդյունքի էր միտված։ Հիշեցնեմ, ընդհանրապես վերջերս մենք ականատեսնենք նրա, որ միջնորդական առաքելություններից յուրաքանչյուրը բավականին լուրջ խնդիր ունի, լուրջ խնդրեմ ունի, ինչ վերաբերվում է ռուսական միջնորդությանը, ապա այստեղ ինչպես ռուսները իրենք են դա անկալում, տորպեդահարում կա եւ հայկական կողմը կարծես թե հակված չի ռուսական միջնորդության ներքո բանակցություններ վարելու օրակարգի տարբեր թեզերով, կետերով, այդ թվում դեմարկացիայի, արևմտյան միջնորդությունը տորպեդահարվում է ուղղակիորեն Ադրբեջանի կողմից, հրաժարվելով մասնակցել տարբեր հանդիպումների եւ բանակցությունների, եւ այստեղից ինչ որ մեկը երկնեց, որ կարելի է առանց միջնորդների հետ համակցված, առանց նրանց մասնակցությամբ հանդիպումով սայլը տեղի չարժել։ Որքանով ասա իրական։ Եթե մենք նայենք արդյունքին, նու դուրս եկած պաշտոնական հաղորդագրության տեսքով, հա, ուրեմն նկատում ենք, որ բովանդակային որևէ էլեմենտ չի շոշափվում։ Խոսքը վերաբերվում է, որ ընդհանրապես բանակցությունները ընթացել են ընթացակարգերի եւ կանոնակարգերի շուրջ, փորձել են պայմանավորվածություններ ձեռք բերել, հրապարակային ոչինչ չկա, հնարավոր չի խոսել ինչ պայմանավորվածություններ ձեռք բերել, եւ միևնույն ժամանակ փորձել են պայմանավորվել հետագայում նույնպես այս ձևաչափով հանդիպում կազմակերպելու։ Հիմա փորձենք սրանից մի հատ ամփոփում անել եւ արդյունքը հասկանալ։ Արդյոք սա հանդիպում է միտված այս օրակարգի առաջ մղմանը, այսինքն նույն դեմիլիտացիայի գործընթացում ինչ որ արդյունք արձանագրելու։ Սովորական տրամաբանությունը հուշում է, որ ոչ, որտեվ կրկնեմ, հիմքերը ամրագրված չեն փաստորեն, ինչպես այդ մասին պնդում է հայկական կողմը, օրինակ։ Եվ երկրորդ, նույն արդյունքը եւ նույն հաղորդագրությունը ոչինչ չի ցույց տալիս առաջխաղացման հետ կապված։ Հարց երկրորդ, եթե սա փաստորեն միտված չէր արդյունքի, որն էր սրա նպատակը։ Իմիտացիա։ Եթե մենք այստեղ փորձում ենք հատել մի շատ կարևոր հանգամանքի հետ, որ նորից են կրկնում, պայմանավորվածությունները հանձնաժողովի ստեղծումը տեղի ունեցել ռուսական միջնորդությամբ, օրակարգ ամեն կերպ իր սամը ցնում էր արևմտյան միջնորդությունը, իդեպս որ Եվրոպական Միության կամ իդեպս Շառլ Միշելի, փաստացի փորձեցին գտնել տարբերակ, որ երբ որ երկու ուղղությամբ էլ գործընթացը չի ստացվում շարժել, որովհետև կողմերից մեկը փաստացի դեմ է մի ուղղությանը, մյուսը մյուս,
կարելի է հանդիպել եւ միասին փորձել հասնել արդյունքի։ Բայց այստեղից առաջանում է երրորդ հարցը։ Արդյոք բանակցային դիրքերը մեր մտածելու համար, մեր պատկերացնելու համար, համադրելով այն ամենի հետ, ինչ ունենք մեր շուրջը, մեր կողքը եւ ականատեսնենք ամենօրյա կտրվածքով, արդյոք բանակցային կողմերը գտնվում են հավասար դիրքերում։ Արդյոք մենք ականատեսը չենք մի կողմից մյուսի նկատմամբ բավականին լուրջ հարկադրանքի քաղաքականության։ Իդեմս Ադրբեջանի կողմից Հայաստանի, Արցախ եւ Հայաստանի մարդեն, ուղղակի օրին Հայաստանի դեմ իրականացվող։ Եվ եթե այդ հարկադրանքի էլեմենտը առկա է, որտեղից կարող ալինել թեկուզ նվազագույն երաշխիք, որ առանց միջնորդների գործընթացի պարագայում այդ հարկադրանքը չի լինելու կամ նվազագույն ալինելու։ Թե ընդհակառակը, սա անմիջականորեն դեմարկացիայի այս պահի վերջի 5-րդ նիստի արդյունքներով, բայց կրկնեմ նորից, մենք այստեղ խնդիր ունենք շատ ավելի լայն համատեքստի, ավելի լայն օրակարգի մեջ այս թեմայի տեղի դերի նշանակության, որին կանդրադառնանք առանցին և կփորձենք համակցված տարբերակով դիտարկել, որքանով է այս գործընթացը բնական, ունի արդյոք նորից արդյունքի միտում, թե ընդհանրապես սպասարկումը շահեր։ Եվ եթե սպասարկումը շահեր, ապա ում շահեր, սա դառնում է հիմնական և կարևորագույն խնդիր։